հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոիլ ընկերությունն իր Մոթուլ ապրանքանիշով։ Mobil, Shell, Mobil Mac, Morris, Kicks, Valvoline, Castrol, Lotus, Motul, Lukoil, Անրահայտ նավթարդյունաբերողների բարձրակարգ և օրիգինալ յուղերը, Boomerang ավտոյուղման կետում, Plus իջեցված գներ և անվճար սպասարկում փորձառու մասնագետների կողմից, Boomerang ավտոյուղման կետ, Մեր հասցեները, Տիչինայի 127 կոտորակի 2, Անդրանիկի 56 կոտորակի 9. Ողջունում եմ մեր հերոստադիտողներին։ Այսօր ցանկանում եմ շարունակել լուսաբանել STR-ի գավաթի Drag Racing-ի 2015 թվականի առաջնության առաջին փուլի լուսաբանումը, որը նախորդ շաբաթ չկարողացանք ավարտել ժամանակի սղության պատճառով։ Եթե հիշում եք, մրցությունն անց է կացվում ներքին Չարբախից Մասի ստանող ճանապարհին։ Մասնակից մեքենաները բաժանվել են 3 դասի ըստ շարժիչի աշխատանքային ծավալի և քարշակող անիվների քանակի։ Մեր նախորդ հաղորդումն ավարտվեց B դասի ելույթներով, մեկնարկում են C դասի ելույթները։ Վիճականության արդյունքում ձևավորված զույգերից առաջինը մոտենում է մեկնակետին։ C դասի ելույթները սկսվում են Ենոկ Բաբայանի և Հրաչ Աբրահամյանի ելույթով։ Ենոկ Բաբայանը վարում է Mercedes-Benz E550 AMG, մեկնարկային համարը 0.40, շարժիչի ծավալը 5.5 լիտր։ Հրաչ Աբրահամյանի ավտոմեքենան Mitsubishi Evo 4, մեկնարկային համարը 0.22, շարժիչը տուրբինացված 2 լիտր։ Մարզիկները տակացնում են անիվները։ Տրվում է մեկնարկը և արշավորդները նետվում են դեպի նպատակակետը։ Հրաչը հենց սկզբից առավելություն է ստանում։ Նա կարողանում է առավելությունը պահպանել մինչև վերջնագից, և նա է այս զույգի առաջին մրցելույթում հաղթողը։ Այսօր դրագ մրցություններում հանդես է գալիս նոր ավտոմեքենա Mustang Shelby, որի ուժային ագրեգատը 5.4 լիտր է, իսկ այս ավտոմեքենայի ղեկին է 09 համարով հանդես եկող Մեսրոպ Խաչատրյանը։ Մեսրոպի մրցակիցն է Հայկ Վարդանյանը, ով հանդես է գալիս BMW մակնիշի ավտոմեքենայով, շարժիչը տուրբինացված 3.5 լիտր, մեկնարկային համարը 0.10, մեկնարկ։ Հայկը առաջին իսկ մետրերից առավելություն է ձեռք բերում, նա մինչև վերջ պահպանում է այն ու առաջինն էլ հատում վերջնագիծը։ Երկրորդ անգամ են մեկնարկում Ենոկ Բաբայանը և Հրաչ Աբրահամյանը, նրանք ակտիվ տակացնում են անիվները։ Մեկնարկը տրված է։ Այս անգամ հենց սկզբից առավելություն է ստանում Ենոկ Բաբայանը, և նա էլ առաջինն է հատում վերջնագիծը։ Այս զույգի հաշիվը առայժմ հավասար է։ Հաջորդ մրցելույթը մեզ արդեն ծանոթ Մեսրոպ Խաչատրյանի ու Հայկ Վարդանյանի միջև է։ Նրանք տակացնում են անիվները։ Տրվում է մեկնարկ։ Հայկ Վարդանյանը իր բավարական նժույքով առաջ է անցնում Մեսրոպից և բավական մեծ առավելությամբ հատում վերջնագիծը։ Կրկին մեկնարկում են Հրաչ Աբրահամյանը և Ենոկ Բաբայանը։ Հիշեցնեմ, նրանց հաշիվը հավասար է։ Այս մրցելույթը կարծես որոշիչ կլինի։ Մարզիկները ակտիվ տակացնում են անիվները։ Մեկնարկ։ Անզիջում պայքար է ծավալվել այս մրցաշավորդների միջև։ Վերջապես Ենոկն առավելություն է ստանում Հրաչի նկատմամբ և առաջինը հատում վերջնագիծը։ Մեկնարկում են Ենոկ Բաբայանը, ով մրցանակային տեղ զբաղեցնելու բավական լուրջ հայտ է ներկայացրել, և Հայկ Վարդանյանը, վերջինս նույնպես շանսեր ունի զբաղեցնելու մրցանակային տեղ։ Մեկնարկը տալուն պես 2 արշավորդներն էլ կտրուկ պոկվում են տեղից։
Գրեթե հավասար մեկնարկ է, բայց ընթացքում Ենոկը մեծացնում է տարածությունը իր եւ Հայկի միջև ու հատում վերջնագիծը։ Այժմ մեկնարկում են նախորդ զույգերի պարտվող արշավորդները։ 022 համարով հանդես է գալիս Հրաչ Աբրահամյանը։ Իդեպ ցանկանում եմ նշել, որ նա վարում է այն ավտոմեքենան, որով ավանդաբար դրագ մրցությունների մասնակցում է Արմեն Բոյաջյանը։ Հրաչի հակառակորդն է Մեսրոպ Խաչատրյանը Mustang Shelby-ով։ Տակացվում են անիվները եւ տրվում է մեկնարկ։ Հրաչը հենց սկզբից առավելություն է ստանում։ Նա կարողանում է առավելությունը պահպանել մինչև վերջնագիծ։ Մի քանի մրցելույթներ հաշվարկից դուրս երկու ճապոնական ինֆինիտիների միջև։ Առաջին հայացքից հավասարազոր պայքար է։ Երկրորդ անգամ են մեկնարկում Հրաչ Աբրահամյանն ու Մեսրոպ Խաչատրյանը։ Կարծում եմ Հրաչը շանս չի թողնի Մեսրոպին։ Մեկնարկ։ Այս անգամ Մեսրոպը քիչ թե շատ հաջող մեկնարկ է կատարում, բայց դա բավական չէ Հրաչին հաղթելու համար, այնպես որ այս զույգի հաղթողը Հրաչ Աբրահամյանն է։ Մեկնարկին է մոտենում Արտյոմ Մարտիրոսյանը։ Նա դեռ ոչ մի մրցելույթ չի ունեցել։ Նա հանդես է գալիս 7-րդ սերիայի BMW-ով, որի շարժիչի ծավալը 5 լիտր է։ Արտյոմը մրցում է Ենոկ Բաբայանի հետ, ով դեռևս ունի ընդամենը 1 պարտություն Հրաչ Աբրահամյանից, բայց ընդհանուր հաշվարկով նա առաջատարն է։ Տրվում է մեկնարկ։ Հենց առաջին մետրերից առաջ է անցնում Ենոկ Բաբայանը։ Նա աստիճանաբար մեծացնում է իր առավելությունը մրցակցի նկատմամբ եւ վերջնագից։ Մեկնարկում է Հայկ Վարդանյան Արտյոմ Մարտիրոսյան զույգը։ Կարելի ասել հավասարազոր մրցակիցներ են, սակայն ամեն ինչ ցույց կտա նրանց մրցելույթը։ Մեկնարկ։ Արշավորդները գրեթե հավասար փոխվում են տեղից։ Հայկ Վարդանյանը ավելի ճարպիկ է գտնվում եւ առաջին իսկ մետրերից առավելություն ստանում։ Վերջնագծի մոտ արդեն պարզ է դառնում, որ հենց նա էլ հաղթողն է։ Կրկին մեկնարկում են Հայկ Վարդանյանը եւ Արտյոմ Մարտիրոսյանը, բայց արդեն փոխված մրցուղով։ Այս մրցելույթը կարող է որոշիչ լինել հաղթողին պարզելու համար։ Մեկնարկը տրված է։ Արտյոմ Մարտիրոսյանը կարծես առաջ է անցնում մրցակցից, բայց նրան չի հաջողվում մինչև վերջ պահպանել առաջատարի իր կարգավիճակը։ Արտյոմը առաջնությունը զիջում է Հայկին եւ վերջինս այս զույգի հաղթողն է։ Երկրորդ անգամ են մեկնարկում Ենոկ Բաբայանը եւ Հայկ Վարդանյանը։ Այս զույգի առաջին մրցավեճում հաղթող է դուրս եկել Ենոկ Բաբայանը։ Ըստ ամենայնի, հենց նա էլ կհաղթի այս մրցելույթում։ Մեկնարկը տալուն պես Ենոկը կտրուկ պոկվում է տեղից ու առաջ անցնում մրցակցից, իսկ ընթացքում ավելացնում առավելությունը։ Ահա եւ վերջնագիծը։ Հաղթողը Ենոկ Բաբայանն է։ Հրաչ Աբրահամյանն ընդդեմ Հայկ Վարդանյանի։ Այս մրցելույթի ելքից է կախված, թե ով կգրավի երկրորդ տեղը։ Հրաչը կարողանում է մի փոքր ավելի շուտ պոկվել տեղից։ Դա տալիս է իր արդյունքը եւ Հրաչ Աբրահամյանը հաղթող է դուրս գալիս այս մրցավեճում։ Երկրորդ մրցելույթը նույն զույգի միջև։ Կրկին տակացվում են անիվները եւ կրկին մեկնարկ։ Այս անգամ Հայկ Վարդանյանին հաջողվում է ավելի շուտ մեկնարկել։ Դրա պատճառով Հրաչին չի հաջողվում հետ բերել կորցրածը եւ հաղթողը Հայկ Վարդանյանն է։ Ոչ ոքի, այս զույգից հաղթողը պարզ կդառնա միայն երրորդ մրցելույթից հետո։ Ցեդասի վերջին ելույթներն են Հրաչ Աբրահամյան եւ Հայկ Վարդանյան։ Սա որոշիչ կլինի այս զույգի համար։ Մեկնարկ։ Այս անգամ մարզիկները կատարում են հավասար մեկնարկ, սակայն Հրաչը կարողանում է առաջ անցնել մրցակցից։ Նա մեծացնում է առավելությունը եւ հաղթող դուրս գալիս այս մրցավեճում։ Մի քանի փորձնական մրցավեճ հաշվարկից դուրս։
Ավարտվեց STR-ի գավաթի Drag Racing-ի 2015 թվականի առաջնության առաջին փուլը։ Բոլորը սպասում են արդյունքների ամփոփմանն ու մրցանակաբաշխությանը։ Շնորհակալություն ենք հայտնում Autodrive հաղորդաշարին։ Շնորհակալություն։ Հանել այսօրվա մեր գլխավոր աջակից գլխավոր Հովանավոր, այսպես ասեմ, որ այս մրցումը տեղի ունեցավ NIBK Կապանական արգելական ոչխարներ շնորհավորում ենք, շնորհակալություն ենք հայտնում NIBK ընկերությանը և մյուս հովանավորներին, ովքեր որ մեզ այսօր աջակցեցին։ ԱԴԱՍ 0.25 լիտր շարժիչների մեջ երրորդ տեղ զբաղեցրել է Արիստակես Աղաբաբյան, շնորհավորում ենք։ Արիս ջան, հույսով եմ շարունակելու ես։ Երկրորդ տեղ Ասատուր Շադանյան, Honda Civic։ Ցավոք Ասատուրը մեզ նկել է չհամաձայնվելով իր արդյունքների հետ։ Առաջին տեղ Լյուդվիգ Երմազյան, շնորհավորում ենք։ 13-3 վարդյան։ Ես ուղղակի ուզում եմ հայտարարություն անեմ, որոշ մարդիկ հասկացում են Լյուդվիգ Երմազյանի գրանցած արդյունքի վրա, ոչինչ, մյուս մրցմանը, ովքեր որ կասկացում են, համոզվեն, որ իրականում Լյուդվիգ Երմազյանը իր 1.8 շարժիչով առանց որևէ միցե ինչ-որ մխոցի կամ տուրբո ներմուղիչի, չգիտեմ, կարող է արդյունք ցուցաբերել բարձր դասում։ Շնորհավորում եմ Լյուդվիգ ջան։ Սպասեք ավելին։ Բեդաս 2.5-ից մինչև 4 լիտր շարժիչներում երրորդ տեղ զբաղեցրել է Աշոտ Վարդանյան։ Այո, ապրի Աշոտ։ Երկրորդ տեղ 2.5-ից 4 լիտր շարժիչներում երկրորդ տեղը զբաղեցրել է Էդգար Վարդանյան, շնորհավորում եմ Էդգար։ Բեդաս առաջին տեղ 2.5-ից մինչև 4 լիտր շարժիչներում Սերգեյ Պետրոսյան, շնորհավորում եմ Սերգեյ ջան։ Սերգեյ ջան, հույսով եմ, որ մասնակցելու եք մյուս փուլերին, որտեղ սա տարվա վերջում մեր մրցանակաբաշխությունն է, շնորհավորում եմ։ Ցելա 4 լիտրից բարձր մոնոքաշակ և 4 քաշով տուրբո ներմուղիչով մի խոսքով բացարձակ դաս։ Երրորդ տեղ զբաղեցրել է Հայկ Վարդանյան, Հայկի մեքենան փչացել է, ցավոք ինքը մեզ լքել է։ Երկրորդ տեղ Ցեդաս Միցուբիշի Էվոլյուշն, Աբրահամյան Հրաչ, STR ակում, շնորհավորում եմ։ Ես դու ավելի լավ պիտի համարեիս մեկ։ Ցեդաս առաջին տեղ Գենոկ Բաբայան, բրավո։ Հարգելի հեռուստադիտող, ավարտում ենք մեր այսօրվա եթերը։ Ուզում եմ հույս հայտնել, որ հաջորդ շաբաթ կրկին կմիանանք մեզ։ Խոստանում եմ, տխրելու ժամանակ չեք ունենա, իսկ այժմ հրաժեշտ եմ տալիս ձեզ։ Պարզապես հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել 3w.autodrive.am կայքում։
Mobil, Shell, Mobil Mac, Morris, Kicks, Valvoline, Castrol, Lotus, Motul, Lukoil. Անրահայտ նավթարդյունաբերողների բարձրակարգ և օրիգինալ յուղերը Բումերանգ ավտոյուղման կետում։ Պլյուս իջեցված գներ և անվճար սպասարկում փորձառու մասնագետների կողմից։ Բումերանգ ավտոյուղման կետ։ Մեր հասցեները՝ Տիչինայի 127 կոտորակի 2, Անդրանիկի 56 կոտորակի 9։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոիլ ընկերությունն իր Մոթուլ ապրանքանիշով։